Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Ուժեղ Հայաստան կուսակցության Երևանի Աջափնյակ վարչական շրջանի գրասենյակում որպես պատասխանատու նշանակված անձինք հիշյալ կուսակցության համակիրների եւ նրանց հետ համագործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ ընտրողներին խոստացել, ինչպես նաեւ տվել են ընտրակաշառք։ Փողի բազար մի արեք։ Մենք բազար չենք անում, բայց տալու ենք, էլի օգնելու։ Ես մեր շենքը անգիր գիտեմ, շենքի լիազորն եմ եղել, շենքի նախագահն եմ եղել ժամանակին։ Սա տոներով անգիր գիտեմ։ Հա, դե հեչ։ Ես էլ մեր շենքը լիազորի նման կին եմ, այդ դրան եմ դրել։ Այս լալերի շենքը լալան է, ուժեղ է, այն մի շենքը մի հատ փոքր թեթևակի կա, ալը մնաց 6 հոգի էլ պիտի ճարենք։ 6 հոգի Էդգարես բանի շենք, Էլիսոտնի շենքերը, 9 հարկաները պիտի առնվազն մի հոգի ճարի, որ աշխատի։ Մի հատ մտքով չի անցնում, մի հատ կոնֆետ բերի։ Չեմ բերի, տոսիկ եք ունեն։ Արագ չես տենում, ժողովուրդը գանդոնացել են։ Հիմա ինչ անենք, Ինեսկային էլ ես տանիք բերելու, աշխատացնելու, ասա։ Թող գա, հա, Ռիմայի հետ էդ հան երկուսը լավ է, էն էլ թու էդ հան դեղ 15 հոգի կբերի, ասա Հայատն էլ իմ 4-5 հոգի էլ մենք ընտրող ունենք, մարդկաց դες կօգնի էդ հան։ Սաղին, այդտեղ ով կա, չկա, ծանոթ, սաղին քանի հոգի ես գրի բեր, որ բանի ժամանակ էլ ասի, Հենդո ջան, գիտես, քան բարդ է։ Ընտրության ժամանակ պետք է սաղին հանես, սիպիրները թան ընտրելու։ Ասա էդ էլ կանում։ Ասա էդ է, մեր ճարը էդ է, ուրիշ բան չկա։ Հենդոներ կբերի, մի 10-20 հոգու թուղթ ասես բերեմ, բերի վաղը։ Չէ, վաղը մոռաց, այսօր նոր կարանք, որ խոսք ենք տալ, մի բան կանենք այսօր։ Չէ, ուրեմն չէ։ Այս շենքը քեզ քու համար, այս 5 հարկանին 173-ը։ Քանի հոգու կարաս բերել, ասում է 10-15 հոգու։ Էն Ռիմային ինչքան է տվել։ Ոչ մի բան։ Հա, չի տվել փող։ Ախպեր, դե լալերի շենքը 100,000 է։ Հիմա 70 տվել եմ մեկին արդեն։ Հա։ Չէ՞։ Մնացել է 30։ Հիմա նրան կտամ 30-ներ, կամ ուրիշին կտամ, կամ Ռիմային կտամ։ Համար այս կնգա համար, այս կնգան էլ պասլատարին, ասենք, Հենդոյին տվեցին, այդտեղ մնաց 30,000, չէ՞, մի շենքին։ Ապրես, մարդ ասում է, քանի շենք ունես, 9 շենք ունես, 9 շենք անգամ 100,000, ամեն մի շենքը 100,000։ Ուզում ես երկու պատասխանատու դի, ուզում ես մեկ դի, կիսի, ինչ ուզում ես արա, ախպեր։ Դա տրա չեն նեղվի, չգիտեմ ոնց են։ Ժենյան ինչքան է տալ, 50։ Չէ։ Հա։ Ժենյան 100 կտա։ Չես գալի, արա, դու քեզից գլուխ չարա, դու էս անես, թեյ անես։ Հա, հա, արա, փող ոչինչ չի։ Ո՞նց, ասում 150,000 է տալիս։ Էսի 1000%-ով ասեմ, էսի մենյու է։ Էսի տղան գցում եմ, էսի 1000% ասեմ։ Իմացել։ Փող, փող։ Աս, փող։ Ինչքան է պետք։ 150,000 մարդ։ Ձեր քանի բնակման անձը ընտրող է։ Ես ու կինը։ Всё, երկուսը գրանցում ունեք։ Հա, երկուսս տարի գրանցում ենք։ Ուրեմն այս շենքը ձեր երկու պատասխանատու է առնելու։ Մեկը դու ես, մեկը ինքն է։ Ուրեմն աշխատավարձները 100-100,000 են ձեր։ Հիմա կեսը տվել են, կեսը պետք է տան։ Հիմա քեզի ոնց անեմ։ Ուզում ես, դաժե լրիվ էլ կարամ տան, ոնց ես ուզում։ Դու հիմա ինձ ասա։ Հա, դու վերցու։ Հա։ Կարող կեսը տաս, կարող հետո։ Ոնց ա դու, չէ, ոնց ա սիրտը։ Բայց միանգամից։ Միանգամից։ Վերջ։ Всё։ Ուրեմն ամենակարևորը ընտրության օրը, դրոշեն, ոնց պետք է սաղին Իջես, էդ հան գործել մեկը։ Զորում քաշքաշ տանեք, ոնց Էտելով դուռը, էս Խոսը։ էտելով։ Տենանք, ինչ կարանք անենք։ Պետք է բրդենք սաղին ընտրության։ Այո։ Հիմա 62 ձեն կա ձեր շենքը։ Հələ գոնե ամեն շենքից 40 ձենը հավաքենք։ Կդզվի։ Չէ, ես կարծում եմ 70 բդիլի։ Այդ ագարկին էլ բան կանեմ։ Վաղը չէ, մի օրը կամ ինչն է։ Ես, չէ, լալերի շենքը եթե ես գրել եմ։ Քանի հոգին, բայց հռիման բդի լալերից հոգին, էլի կամ էլի։ Նրանց հետո եկավ Ռուդոն։ Ահա։ 32 ձեն գրած բերեց։ Ոչ, դա։ Ձեն էլ 40 բզիկն է, բա աշխատում եմ, ցուցակը տվեցի, ցուցակով սաղ ես ու ինքը։ Ցուցակը տաս կդզի։ Մալադես, Ռուդիկ այդքան վերբով կարել է, մալադես։ Մալալ այդ տղին։ Իրոք։ Չէ՞։ Էլի մալադես, էլի ճիշտ ժամանակին է։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։